Սիրելի հայրենակիցներ, Ռուսաստանի եւ Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանը փորձում է գրավել Հայաստանի հարավային եւ արևելյան դարպասները։ Թշնամու դավադիր գնդակը հայ զինվորի կյանքեր է խլում Հայաստանի ինքնիշխան տարածքում։ Հայաստանի ռուսահպատակ իշխանությունները շարունակում են օդում թողնել Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի իշխանությունների մեկնած աջակցության ձեռքը։ Մայիսի 28-ին, ժամը 19:00-ին Ազատության հրապարակում տեղի կունենա ազգային ժողովրդավարական բևեռի հերթական հանրահավաքը։ Եկեք ցույց տանք, որ Հայաստանն իրականում հայ ժողովուրդն է, որը պատրաստ է ընդունել ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի աջակցությունը, ինչի շնորհիվ կփրկենք ոչ միայն Սյունիքն ու Գեղարքունիքը, այլ ամբողջ Հայաստանը։ Միացեք, սիրելի հայրենակիցներ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։